Թումանյանի տարածաշրջանի 9 համայնքների աշակերտներ սովորում են էլեկտրոնային լրագրության կանոններն ու հմտությունները, World Vision միջազգային կազմակերպությունը նրանց համար հերորյա սեմինար է կազմակերպել։ Երեխաներին լրագրության հմտություններին ծանոթացնում է փորձառու լրագրող Ազատություն ռադիոկանի վիդեոբազմի ղեկավար Կարինե Սիմոնյանը։ Աշակերտների համար սա ոչ թե ապագա մասնագիտության ընտրության կողմնորոշման սեմինար է, այլ պրակտիկ ուսուցում։ Ստացած գիտելիքները նրանք օգտագործելու են հենց դպրոցում, հոդվածներ գրելով իրենց էլեկտրոնային թերթում։ Դրամաշնորհային ծրագրով 9 համայնքների դպրոցականները համատեղ էլեկտրոնային կայք են ունենալու։ Մենք սկզբում Ալավերդու տարածաշրջանի 11 գյուղերով ունեինք ձայնաշակերտի մի թերթ։ Հիմա որոշենք ստեղծել թերթի էլեկտրոնային տարբերակը, ունենք կայք ձայնաշակերտի։ Այստեղ մենք սովորում ենք ֆոտոներ անել, այսինքն ինչպես բովանդակ ու ճիշտ ֆոտոներ անել, ինչպես ճիշտ կառուցել խոսքը ու ճիշտ հարցազրույց վերցնել քո դիմացի կանգնած մարդուն, ում մասին դու պատրաստում ես ռեպորտաժ գրել։ Ձայնաշակերտի էլեկտրոնային դիրույթում աշակերտներն ազատ արտահայտելու են իրենց մտքերը, վերեն հանելու ինչպես դպրոցական, այնպես էլ համայնքային նշանակության խնդիրները։ Ծրագրի պատասխանատու Մարիանա Պեպանյանը նշում է, որ այս կայքը աշակերտների համար լավ հնարավորություն է ոչ միայն տեղեկատվություն փնտրելու, տարածելու, այլ որպես ակտիվ քաղաքացի դրսևորվելու առումով։ Թերթը կոչվում է ձայնաշակերտի, սա մի քիչ խորհրդանշական վերնագիր է, այսինքն սրանով աշակերտները ցանկանում են, որպեսզի իրենց լսեն, իրենք իրենց ձայնը կարողանան բարձրացնեն, դժգոհություններ ունենան, նույնպես բարձրացնեն, խնդիրների մասին խոսեն համայնքում, դպրոցում տեղի ունեցող, մի խոսքով ամեն ինչի մասին իրենք կարող են դրա մասին բարձրաձայն խոսել, և հնարավոր է նաև, որ ակնկալում են նաև պաշտոնյաների, ղեկավար մարմինների, մի խոսքով բոլոր այն կոմպետենտ անձանց միջամտությունը և հետևողականությունը։ Թերթում պետք է գրեն ամեն ինչի մասին։ Ես միշտ ասել եմ, որ դուք կարող եք գրել նույնիսկ ձեր հարևանի կատվի մասին, որը շատ ամելավում ու խանգարում է, օրինակ, ձեզ դաս սովորելիս։ Կարող եք գրել մի երեխայի բոթասի մասին, որը կարծում եք նրա ոտքերին մեծ է ու խանգարում է նրա աճին, այսինքն ինչը վնասում է, ամեն ինչի մասին պետք է գրեն։ Պետք է գրեն խնդիրների մասին, պետք է գրեն դրական տեղաշարժի մասին, պետք է գրեն իրենց ցանկությունների, և այստեղ ի դեպ նշեմ, որ եթե լրագրության մեջ դու չես կարող արտահայտել քո կարծիքը, այսինքն լրագրողն ինքը պետք է չարտահայտի իր կարծիքը, պետք է փոխանցի ընդամենը ուրիշների, հա, կարծիքը, այս դեպքում նրանք ավելի շատ որպես բլոգեր են ներկայանալու, այսինքն պատասխանատվություն չկա, նրանք կարող են պարզապես իրենց կարծիքը, իրենց տեսակետը արտահայտել, իհարկե ոչ վնասելով, ոչ վիրավորելով, որոշ էթիկայի կանոններ անպայման պահպանվելու են, և այդ մասին մենք նաև կայքեջում հստակ կանոն կարգ կունենանք ներքին, որով պետք է առաջնորդվեն երեխաները, բայց սա նաև բլոգ, էլեկտրոնային թերթ, այսինքն այս նոր դարաշրջանում նոր մեդիայի խառնուրդ է ավելի շատ լինելու։ Ճոճկանի միջնակարգ դպրոցի աշակերտ Դավիթն ապագա ծրագրավորող է, դրա համար էլ այս կայքում աշխատելը նրա համար նաև մասնագիտական հետաքրքրություն է ներկայացնում։ Դպրոցական կյանքի վերաբերյալ տեղեկություն եմ հավաքում և կփորձեմ սկզբից այդ տեղեկությունը դնել այդ կայքի մեջ։ Քանի որ այդ սայթի վերնագիրը ձայնաշակերտի է, սկզբից կդնենք, թե դպրոցում աշակերտի իրավունքները ինչքանով են ապահոված և աշակերտի կարծիքը դպրոցի վերաբերյալ։ Առաջիկամ կլինի կայքի շնորհանդեսը, որի ժամանակ այն կներկայացվի դպրոցների տնօրեններին, համայնքների ղեկավարներին և շագրդիր այլ մարդկանց։ Տարբեր ճակատներից գործելը միշտ էլ ճիշտ է լինում։ Մենք մեր գործն ենք անում, աշակերտներն իրենց գործն անեն, մի քանի ակտիվ խումբ մարդիկ իրենց գործն անեն, ամեն ինչ իր արդյունք կտա ու հնարավոր չէ, որ խնդիրները չլուծվեն, եթե տարբեր կողմերից են հարցեր բարձրացվում։ Նատալիա Հովսեփյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։